ինչու հետաձգել երանելի պահը, եթե սերը վրա է հասել։ Տեր եմ, հնազանդ եմ, խոստումները Հայաստանի եւ արտասահմանի ցանկացած քաղաքացի կարող է տալ մեր երկրի ցանկացած եկեղեցում։ Անկախ գրանցման կամ ծննդյան վայրից, Աստծո տաճարում միմյանց հավերժ սեր խոստանալու համար սիրահար զույգերը ոչ մի խոչընդոտ չունեն։ Իսկ ահա օրենքով ամուսնությունը գրանցելու դեպքում դրանք բազմաթիվ էին։ Սեպտեմբերի 1-ից ուժի մեջ է մտել արդարադատության նախարարության նախաձեռնած նոր բարեփոխումը։ Գրանցման վայրն այլևս հիմք չէ, որ քաղաքացին չկարողանա ամուսնություն, հայրության ճանաչում կամ քաղաքացիական կացության ակտերի գրանցման հետ կապված որևէ գործարք կատարել ԿԿԱԿ իր նախընտրած մարմնում։ Գորիսեցին Երևանում, երևանցին Դիլիջանում, ով որտեղ ցանկանա, ոչ մի սահմանափակում։ Նախկինում էլեկտրոնային եղանակով փաստաթղթավորում չէր իրականացվում եւ տրամաբանական էր, որ անձի վերաբերել բոլոր փաստաթղթերը պետք է գտնվեին իր գրանցման վայրում։ Արդարադատության փոխնախարար նշանակվելուց հետո սա Աննա Վարդապետյանի նախաձեռնած առաջին բարեփոխումներից է։ Փաթեթը մշակվել է Գարնանը, հուլիսին արժանացել ազգային ժողովի հավանությանն ու սեպտեմբերի 1-ից մտել ուժի մեջ։ Մեր նախաձեռնությունը միտված էր վարչարարությունը նվազեցնելուն։ Բարեփոխումը շահավետ է ոչ միայն քաղաքացիների, այլ նաեւ պետության համար։ Պետական բյուջեն սրանով տարեկան 28 միլիոն դրամ խնայողություն կանի։ Այդքան էր յուրաքանչյուր տարի կազմում նախկինում տրամադրվող այս վկայականների տպագրման ծախսը։ Այժմ քաղաքացու ցանկությամբ փաստաթուղթը կտրվի էլեկտրոնային տարբերակով կամ այս A4 ֆորմատի թղթերով, որոնցից յուրաքանչյուրի վրա կլինի արագ արձագանքման կամ այլ կերպ ասած QR կոդ։ QR կոդը ըստ էության գալիս է փոխարինելու այն բոլոր վավերապայմաններին, որ կային նախկինում տպագրվող վկայականների վրա, եւ շատ հեշտ է իրենց օգտագործել։ Յուրաքանչյուրի հեռախոսի վրա ունենք տեսախցիկ, տեսախցիկը պահում ենք QR կոդի վրա, նույն վարկյանին ստանում ենք այն հասցենային էջի, որտեղ որ կա փաստաթուղթը եւ փաստաթղթի իսկությունը կարողանում ենք վարկյանական ստուգել։ Մի քանի օր առաջ քաղաքացիներից մեկը ստանալով նման վկայական վրթովվել է ու սպառնացել դատարան դիմել, պնդելով թե իրեն տարօրինակ փաստաթուղթ են տվել։ Սա այն փաստաթուղթն է հետայսու, որ յուրաքանչյուրից քաղաքացիական կարծիքի մասին վկայելու է, եւ սա հիմնական այն պաշտպանիչ նշանն է, որը այսօր ամբողջ աշխարհում կիրառվում է, որը թույլ է տալու իդենտիֆիկացնել մեր փաստաթուղթը աշխարհի ցանկացած ծայրում։ Երեխայի ծննդյան վկայական ստանալու, հայրություն ճանաչելու, ամուսնանալու եւ բոլոր նման դեպքերում ի դեպ քաղաքացիներն այսուհետև կարող են դիմել նաեւ արդարադատության նախարարության հարևանությամբ օրերս բացված այս կենտրոն, որտեղ գործում է նաեւ հանդիսավոր ամուսնությունների պալատ։ Իսկ հենց արդարադատության նախարարության վարչական շենքում է գտնվում քաղաքացիական ակտերի գրանցման գործակալության հիմնական սպասարկման կենտրոնը։ Այստեղ ստանում են ընտանեկան կարգավիճակի վերաբերյալ տեղեկանքները, ընդունում են դիմումները օտարերկրյա քաղաքացիների ամուսնությունների դիմումները, ինչպես նաև ապոստիլով վավերացվում են Հայաստանի Հանրապետության պաշտոնական փաստաթղթերը։ Բարեփոխումը վերաբերում է նաև այլ երկրների քաղաքացի հանդիսացող մեր հայրենակիցներին։ Նախկինում օրենքը նրանց արգելում էր հայրենիքում գրանցել ամուսնությունը, նոր օրենքով ցանկացած երկրի քաղաքացի կարող է Հայաստանում ամուսնանալ, ազգությունն էլ խոչընդոտ չէ, իսկ գուցե ինչ-որ մեկն իր կյանքի այս կարևոր դրվագը ցանկանում է հենց նոյի երկրում ապրել։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։